Բարձր շանթյուղի եթերում դուք դիտում եք հորիզոնի հերթական թողարկումը։ Հայաստանում այսօր նշվում է հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 77-ամյակը, Շուշի ազատագրման և Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը։ Մեծ հայրենականում ծանրակշիռ մասնակցություն ունեցավ խորհրդային Հայաստանը, իսկ 30 տարի առաջ 1992-ի մայիսին ազատագրվեց հայոց հինավուրց Շուշին։ Թեպետ 2020 թվականի թուրք-ադրբեջանական ագրեսիայի պատճառով Շուշին այս պահին ադրբեջանական վերահսկողության տակ է, հայ մարտիկների սխրանքը չի մոռացվում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը մայիսյան երատոնի առիթով հանդես է եկել ուղերձով։ Շնորհավորում եմ բոլորիս հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 77-րդ տարեդարձի առիթով։ Այս տոնը խորհրդանշում է երկրորդ աշխարհամարտի ավարտը և մարդկության պատմության նոր դարաշրջանի մեկնարկը։ Պատերազմում տարած հաղթանակով քաղաքակիրթ մարդկությունը ոչ հասած ամենամեծ չարիքներից մեկին՝ ֆաշիզմին։ Այդ գործում անգնահատելի է հայ ժողովրդի դերը, որի ավելի քան 500,000 ներկայացուցիչներ խորհրդային բանակի և դաշնակից երկրների բանակների կազմում իրենց զգալի ներդրումն ունեցան մարդկությունը ֆաշիզմից փրկելու գործում։ Բազմաթիվ հայորդիներ այդ պայքարում դրսևորելով սխրագործություններ մնացորդ նվիրվածություն հանուն քաղաքակրթության զոհել են իրենց կյանքը։ Երկրորդ աշխարհամարտում մենք ունեցանք ավելի քան 300,000 զոհ։ 107 հայ արժանացել է խորհրդային միության հերոսի կոչման, մեր բազմաթիվ հայրենակիցներ մարտնչել են դաշնակից երկրների բանակներում, մասնակցել մի շարք երկրների հակաֆաշիստական պայքարին ու փառքով պսակել իրենց անունը։ Այսօր խոնարհվում ենք մեր հերոսների, մեր նահատակների գործի ու հիշատակի առաջ, հպարտանում մեր նախնիների հերոսությամբ։ Հայրենական մեծ պատերազմում երկրորդ աշխարհամարտում հերոսացած մեր պապերի ու հայրերի ոգին էր, որ 1990-ականների սկզբներին միաձուլվելով կամավորական ոգու հետ դարձավ արցախյան գոյապայքարի, արցախյան առաջին պատերազմում տարած հաղթանակի և Շուշիի ազատագրման արհավաչյան։ Այսօր 44 օրյա աղետաբեր պատերազմից հետո կսկիծով ու դառնությամբ ենք արձանագրում, որ արցախյան առաջին պատերազմում տարած հաղթանակը ոչ միայն չկարողացանք փոխակերպել դիվանագիտական, քաղաքական, տնտեսական հաղթանակի, այլև այդ հաղթանակի բազմաթիվ պտուղներ կորսված են։ Արցախն ու Հայաստանը կանգնած են լրջագույն մարտահրավերների առաջ։ Այս իրավիճակին, սակայն, մեր արձագանքն ամենևին էլ վախճանաբանությունը չպիտի լինի, այլ սթափ, սառը, գրագետ վերլուծություն այն պատճառների, որ հանգեցրել են ռազմաքաղաքական ու տարածաշրջանային այսօրվա վիճակին և ապագայի պրագմատիկ պլանավորումը։ Հանուն հայրենիքի իրենց կյանքը տված մեր նահատակների արյունը չպետք է մսխվի, և նրանց գործի մեծագույն արտահայտումը պիտի դառնա հայոց ուժեղացող պետականությունը, Արցախի հայության իրավունքների լիարժեք իրացումը, մեր սերունդների խաղաղ զարգացումն ու տարածաշրջանային խաղաղ գոյակցությունը, որն Արցախի ու Հայաստանի անվտանգության միակ հուսալի երաշխիքն է։ Ժողովրդի քվեն ստացած քաղաքական մեծամասնությունը Հայաստանն առաջնորդում է հենց այս ճանապարով, հասկանալով այն բոլոր դժվարությունները, որ ի հայտ են գալու։ Մենք պատրաստ ենք առերեսվել այդ դժվարություններին, որովհետև մեզ առաջնորդում է համոզմունքը, որ այո, մենք շարժվում ենք դժվար, բայց ճիշտ ճանապարով։ Մենք մեր երկրի վրա թափված աղետների հեղինակը չենք, մենք արժանացել ենք դաժան ճակատագրի ու սրբագույն առաքելության։ Առաջնորդել մեր հայրենիքը անխուսափելի և երկար տարիներ բոլորիս աչքի առաջ նյութված աղետների միջով և նրան հասցնել խաղաղ, բարեկեցիկ, երջանիկ ապագայի։ Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, մարտի դաշտում տարած հաղթանակները միշտ չէ, որ կարողացել ենք դարձնել կյանքի հաղթանակ։ Մարտի դաշտում կրած մեր անհաջողությունները պիտի կարողանանք դարձնել հաղթանակ կրթության, գիտության, արդյունաբերության, տնտեսության, արտաքին քաղաքականության ոլորտում, որոնց հանրագումարը պիտի լինի տևական և կայուն խաղաղությունը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորումը։ Այսօր մենք գլուխ ենք խոնարհում հանուն հայրենիքի մարտնչած, իրենց կյանքը նվիրած մեր պապերի, մեր հայրերի, մեր եղբայրների ու մեր զավակների առաջ։ Պատերազմներում նրանց տարած հաղթանակները, պատերազմներում մեր ունեցած անհաջողությունները պիտի դառնան կյանքի հաղթանակ։ Հավերժ փառք մեր հերոսներին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և Հանրապետության բարձրագույն ղեկավարության հետ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիների հիշատակին։ Նիկոլ Փաշինյանը ծաղիկները դրել սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին և զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Yes, me too.
Հաղթանակի և խաղաղության տոնի արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի, որոնցդիր ու գործադիր մարմնի անդամների ուղեկցությամբ այցելել է նաև հաղթանակ զբոսայգի։ Հանրապետության բարձրագույն ղեկավարությունը ծաղիկներ է դրել անհայտ զինվորի հուշարձանին ու հարգանքի տուրք մատուցել հայրենական մեծ պատերազմում և Շուշիի ազատագրման պայքարում զոհված հերոսների հիշատակին։ Այնուհետև տեղի է ունեցել տոնական քայլերթ, որից հետո Նիկոլ Փաշինյանը մոտեցել է հաղթանակ զբոսայգի ժամանած վետերաններին, շնորհավորել նրանց տոնական օրվա առիթիվ և մաղթել առողջություն։ Օրվա առիթով շնորհավորական ուղերձը հղել նաև հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Մեր ժողովուրդը լավ գիտի խաղաղության գինը, ապահով և անվտանգ հայրենիք պահելը մեր բոլորի սուրբ պարտքն է, և մենք ամենջանք պետք է գործադրենք ամրապնդելու մեր երկրի պաշտպանունակությունը, ասվում է նախագահի ուղերձում։ Մայիսին է նաև Արցախի Պաշտպանության բանակի հիմնադրման օրն է։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը այցելել է Ստեփանակերտի հուշահամալիր ծաղկեպսակ ու ծաղիկներ խոնարել մեծ հայրենականում զոհվածների հիշատակը հավերժացնող հուշարձանին և արցախյան ազատամարտի նահատակների շիրիմներին։ Արցախի Հանրապետությունում այսօր ժամը 11-ին հայտարարվել է լռության րոպե՝ ի հիշատակ մեծ հայրենականում արցախյան առաջին ապրիլյան և 44-օրյա պատերազմներում հանուն հայրենիքի զոհվածների։ Լռության րոպեից անմիջապես հետո մատուցվել է հոգեանգստյան կարգ, որից հետո Ստեփանակերտի Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարից հայոց բանակի պահապան Աշոտ Երկաթի պատմական Սուրբ Խաչի առաջնորդությամբ տեղի է ունեցել խաչեր դեպի Ստեփանակերտի հուշահամալիր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև շնորհավորական ուղերձները հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին և Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահ Միխայել Միշուստինին հաղթանակի 77-րդ տարեդարձի արդիվ։ Մեծ անցյալի հիշողությունը պարտավորեցնում է ամրապնդել մեր ժառանգած բարեկամական կապերը և համակողմանիորեն զարգացնել հայ-ռուսական հարաբերությունները, իշահ մեր երկրների ժողովուրդների, ասվում է Վլադիմիր Պուտինին ուղված ուղերձում։ Վարչապետը շնորհավորական ուղերձները հղել նաև ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարներին։ Հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 77-ամյակի արդիվ Մոսկվայի կարմիր հրապարակում զորահանդես է անցկացվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ողջունել է շքերթին մասնակցող զինվորականներին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինծառայողներին հաղթանակի օրվա կապակցությամբ և նշել, որ նրանք Դոնբասում կռվում են իրենց հայրենակիցների, իրենց հայրենիքի անվտանգության համար։ Ռուսաստանի նախագահը մեկ րոպե լռություն է հայտարարել, այնուհետև կարմիր հրապարակով անցել են Ուկրաինայում Ռուսաստանի ռազմական գործողության մասնակիցները։ Վլադիմիր Պուտինը ծաղկեց պսակ է դրել անհայտ զինվորի գերեզմանին Կրեմլի պարսպի մոտ։
Ucrainei șurci vercin zargațiunerii masin. Razmacan gorțăhuițunere hat ca pe intensiv în Ieel Donețchi uhuițunum, vortea rusacan nujere porțiune înverească uițiun hasstatel mișarc bâna cavai de livră. Rusacan comiți haitnele în ucrainecan ujerii comiți Donețchi și overtacan Handra Petusian Taraschi gânda Cosman masin. Hai să ameni zugăiaș și aluna cume pagea micioța inci în șumă rusastani vrea, Iscara Metian recavarnere și aluna cume naițelel Ucraina. Ucraina e un razmakan gortzoghutyunner naravel intensiv en yerkri arevelkum. Izyumi shrjanum rusakan zorkere portsumen araj gnal depi hyusis. Donetski ughutyamb yevs martere sharunakvumen. Ucrainai zinvat ujeri glkhavor shtabe norman ramasnere hagortel razmakan gortzoghutyunneri veraberial. Donetski ughutyamb rusakarakort aviatsiayi vretan oknutyan portsume veraskoghutyan tak arnel rubezhnoye popasnaya bnakavayrere yev nakhapatrasvume sharunakelu hartsakoghakan gortzoghutyunere Seversk, Slovyansk, Lysychansk yev Avdiivka bnakavayrerum. Tascum otujev samakain ujeri storabajanumnere khosel en rusakarakorti 18-ain tirakh hetemghvel tshnamu 6 hartsakum vochinchatsvel e 20 tank 1 kretanayin hamakark 28 martakan zrahamekhena. Aveli vagh Luganski marzi ghekavar Sergey Gaidaye haytnel er vor Rusastan naviaharvats e hastrel Belogorovka gyughi dprotsin vorteg patsparvats e shurj 90 mart. Platakneri takits durs e bervel 30 mart. Ast Gaidayi mnatsats 60-n amenayn havanakanutyamb mahatsel en. Isk Donetski zhogovertakan handrapetutyunits haytnel en vor Ukrainayi zinvats ujere grad hamakarkherov gndakotsel en Gorlovka khaghakh. Artsakvel e 10 hrtir, ayrvel e mi khani shenk, 12 bnakavayr zrkvel e jramatakararumits. Բացի այդ հաղորդվում է, որ վերջին մեկ օրվա ընթացքում Ուկրաինայի զինված ուժերը 34 անգամ գնդակոծել են Դոնեցկի ժողովրդական հանրապետության տարածքը։ Մահացել է 1 խաղաղ բնակիչ, 6 վիրավորվել են։ Ռազմական գործողությունների մասին տեղեկություններ է հայտնել նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Օթային տեղակայման բարձր ճշգրտության արդյունքներով Պոպասնայա բնակավայրի մոտակայքում գիշերվա ընթացքում ոչնչացվել են 2 հրամանատարական կետ և գրադ համազարգային կրակի հրթիրային համակարգերի մարտկոց։ Լիսիչանսկի Ջանում կենթանի ուժի եւ ռազմական տեխնիկայի կենտրոնացման 18 տարածք, իսկ Զոլոտոյեի շրջանում ամերիկյան արտադրության հակամարտկոցային պայքարի ռադիոտեղորոշման կայան։ Գիշերվա ընթացքում հակաօթային պաշտպանության ռուսական միջոցներով խոցվել են Ուկրաինայի զինված ուժերի 3 ինքնաթիր։ Այս ամենին զուգահեռ արևմուտքը շարունակում է խստացնել ճնշումը Ռուսաստանի վրա։ Մեծյոթնյակի երկրները տեսակոնֆերանս են անցկացրել, որին մասնակցել է նաև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Երկրները խոստացել են Ռուսաստանին զրկել առանցքային ծառայությունների հասանելիությունից, հետագա միջոցներ ձեռնարկել ռուսական բանկերի և ֆինանսական հատվածի դեմ, շարունակել արշավը ռուսական ֆինանսական էլիտաների դեմ, որոնք սատարում են Ռուսաստանի նախագահին։ Մեծյոթնյակի երկրների ղեկավարները նաև հայտարարել են, որ հանձնարու են աստիճանաբար հրաժարվել ռուսական էներգակիրներից, այդ թվում արգելել ռուսական նավթի ներկրումը։ Տեսակոնֆերանսից հետո Միացյալ Նահանգները հայտարարել է Ռուսաստանի և Բելարուսի դեմ նոր պատժամիջոցների մասին։ Դրանք ներառում են պատժամիջոցներ ռուսական առաջին ալիք Ռոսիա 1 և NTV հեռուստաալիքների դեմ։ Նոր պատժամիջոցները ներառում են նաև մի շարք ոլորտների, այդ թվում ատոմային արդյունաբերության ապրանքների արտահանման արգելք, պատժամիջոցներ ռուսաստանցի և բելարուսցի 2600 պաշտոնատար անձանց նկատմամբ։ Ամերիկյան ընկերություններին նաև արգելվում է խորհրդատվական գովազդային և հաշվապահական ծառայություններ մատակարարել ռուսաստանցիներին։ Ռուսաստանի և Բելարուսի դեմ պատժամիջոցների նոր փաթեթի մասին հայտարարել է նաև Մեծ Բրիտանիան։ Այն ներառում է ներմուծման մաքսատուրքեր և արտահանման արգելք ավելի քան 2 միլիարդ դոլար արժողությամբ ապրանքների վրա։ Միևնույն ժամանակ շարունակում են Ուկրաինա այցելել արևմտյան տարբեր ղեկավարներ։ Կանադայի վարչապետ Ջասթին Տրյուդոն Կիևայցի ընթացքում հայտարարել է Ուկրաինային լրացուցիչ ռազմական օգնություն տրամադրելու մասին։ Նա նաև հայտնել է Կիևում Կանադայի դեսպանատան վերաբացման մասին։ Կիևում վերաբացվել է նաև ամերիկյան դեսպանատունը։ Կիև է վերադարձել Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնակատարը և մի խումբ ամերիկացի դիվանագետներ։ Իդեպանակ ընկալ այցով Ուկրաինայի մեկնել նաև Միացյալ Նահանգների առաջին տիկին Ջիլ Բայդենը։ Նա Ուկրաինայի առաջին տիկին Ելենա Զելենսկայայի հետ այցելել է Ուժգորոդի դպրոցներից մեկը, որը վերածվել է տեղահանվածների համար ժամանակավոր ապաստարանի։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.